Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանին։ Բարև ձեզ, պարոն Ջամալյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ջամալյան, պատերազմից անցել է 6 ամիս, և հետաքրքիր է ձեր դիտարկումը շատ կարճ, որն է այս պատերազմի գլխավոր բարդողումը։ Տարբեր ռազմական, քաղաքական, հասարակական գործիչներ բարձրաձայնում են, որ այս պատերազմը նախապես վաճառված էր, զինվորը դավաճանված էր։ Խորքը պետք է տեսնել իրադարձությունների զարգացման, և այստեղ շատ կարևոր մի բան պետք է շեշտել. Չէր լինի Նիկոլ Փաշինյանը, չէր լինի պատերազմը։ Ուրեմն, երբ փորձում ենք հասկանալ այս աղետի, այս սարսափելի մեզ համար աղետի ռազմաքաղաքական այսպիսի զարգացումների հիմնական պատճառը, ապա գալիս ու հանգում ենք մի ուղղակի անայլընտրանքային հետևության։ Այդ աղետը պատուհասավ, որովհետև իշխանության էր Նիկոլ Փաշինյանը իր զանգվածով հանդերձ։ Բոլոր մյուս գործոնները, որոնք նպաստեցին, որ այս աղետը պատուհասի, ածանցյալ են այդ մեկ հիմնական գործոնից։ Այսինքն, առհասարակ աղետները, այսպիսի մեծ աղետաբեր ռազմաքաղաքական զարգացումները ունենում են բազմաթիվ պատճառներ, և առհասարակ իհարկե նման դեպքերում ամեն ինչ բերել հանգեցնել մի պատճառի թերևս ճիշտ չի։ Այսինքն 2.5 տարի շարունակ գնում էինք այդ աղետին։ Բայց այո, բայց տվյալ դեպքում մեզ պատուհասած այս աղետի հիմնական պատճառը Նիկոլ Փաշինյանն է, բոլոր այն գործոնները, որոնք ընդհանրապես նպաստել են, որ մենք այս աղետի մեջ հայտնվենք, ածանցյալ են այդ հանգամանքից։ Պարոն Ջամալյան, Շուշիի առեղծվածն է հետաքրքիր նաև ձեր դիտարկումով, քանի որ կրկին գեներալներ, շարքային զինվորից սկսած մինչև բարձրագույն կոչումներ ունեցող անձինք շարունակում են պնդել, որ Շուշին գրավել այդքան էլ հեշտ չէր, ի վերջո Շուշին գրավվեց, թե հանձնվեց ըստ ձեզ։ Այո, մտեսեք, ուրեմն հիմա մենք կարող ենք շատ մեծ վստահությամբ ասել, որ ըստ ամենայնի խաղարկվել է բանակը պարտության մատնելով Արցախը հանձնելու սցենարը։ Եվ հիմա արդեն այդ պրիզմայով, երբ դիտարկում ենք այդ 44-օրյա զարգացումները, ապա ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Տեսեք, հայտնի է, հիմա շատ է խոսվում Լալա Իլագի բարձունքի մոտ հայտնի այդ հակահարձակման փորձի մասին, որը վերածվեց աղետի։ Ես համամիտ եմ օրեր առաջ Գեղամ Նազարյանի այն տեսակետի հետ, որ սա ավելի շատ ոչ թե PR-ի համար արվող մի բան էր, որ այ տեսեք, թե մենք այդ բարձունքը կարողացանք հետ բերել, որը գրավել էր ապինական կարողացավ, մենք կարողացանք։ Ես կարծում եմ, որ ավելի խորքն է պետք այստեղ տեսնել, այստեղ երևի ոչ թե այդքան PR-ի հարցը կար, այլ բանակը, բանակի ողնաշարը կոտրելու, բանակը ուրեմն պարտության մատնելու առաջին հիմնական գործողությունն է սա։ Տեսեք, ես ինքս որոշակի դետալների չեմ տիրապետում և հիմնվում եմ բաց աղբյուրների վրա, բայց եկեք մի բան հասկանանք, այդ հակահարձակման, անհաջող հակահարձակման ժամանակ փորձ է արվել ներգրավել, այսինքն ոչ թե փորձ է արվել, այլ ներգրավվել է բանակի ռեզերվը, դատելով բաց աղբյուրներից, այդպես է ստացվում։ Անհաջողության ենք մատնվել, ջարդվել է ամբողջ այդ հարձակողական խմբավորումը, որից հետո պաշտպանության բանակ ռեզերվներ չի ունեցել հետագա ակտիվ պաշտպանությունը կազմակերպելու համար։ Հիմա եթե սրան էլ գումարում ենք Մովսես Հակոբյանի հայտնի հայտարարությունն առայն, որ արդեն այդ պատերազմի երրորդ օրը լրահամալարումն է դադարեցվել, հիմա տեսեք ինչ է ստացվում, բանակի ռեզերվը, մարտունակ ստորաբաժանումները փաստորեն կոտորվել են, և բանակը չի համալրվել լրացուցիչ, ուրեմն մարտունակ ուժերով։ Եվ արդյունքում ինչ է ստացվում, որ թշնամին երկու զուգահեռ ուղություններով զարգացնում է հաջող հարձակում, և օրինակ ցանկացած կադրային զինվորականի կարող եք հարցնել, ես կադրային զինվորական չեմ, բայց ցանկացած կադրային զինվորական կփաստի, որ Լալա Իլյագի այդ թմբից մինչև Շուռնուխ թուրքին բերելու համար
հարկավոր են ճակատագրական սխալների մի ամբողջ ուրեմն շարք։ Բանակը, պաշտպանության բանակը, որը տարիներ շարունակ տարին առնվազն 2 անգամ զորավարժություններ անցկացնելով պատրաստված է եղել հակառակորդի ագրեսիան կասեցնելուն, առնվազն բանակային բնագծերում կասեցնելուն, ապա մարտական գործողությունները հակառակորդի առնվազն մոտակա թիկունք տեղափոխելու սցենարով չէր կարող հատկապես պաշտպանության բանակի բարձրագույն հրամկազմը ինքնուրույն այդ ճակատագրական այդքան մեծ թվով սխալներ թույլ տալ, որի արդյունքում թուրքը մոտ 120 կիլոմետր առաջանար ու Լալայլագի թմբից հասներ մինչև Շուռնուխ, բայց դեղ ամբողջ ողբերգությունը կայանում է նրանում, վերադառնամ արդեն ձեր բուն հարցին, որ թուրքը թշնամին զարգացրել է 2 զուգահեռ ուղղությամբ հաջող հարձակում, մեկը Արաքսի ափին զուգահեռ դեպի Սյունիքի սահմանները, մյուսը Հադրութից դեպի Շուշի։ Այդ 2 ուղություններից յուրաքանչյուրը այնքան բարդ է, որ ես վստահաբար եմ ասում, կարող եք կրկնում եմ ցանկացած կադրային զինվորականի հարցնել Արցախում, եթե առիթ ունենակ լինելու, հարցրեք Արցախի մեր պետական գործիչներից, հնարավոր էր արդյոք Ադրբեջանի ներուժը, ռազմական ներուժը թույլ էր տալիս արդյոք 1 ուղությամբ հաջող հարձակում ձեռնարկելու, ուր մնաց թե 2 ուղությամբ։ Այսինքն մենք ինքներս ենք միջանցք բացել հակառակորդի համար։ Այսինքն արվել է ամեն ինչ, որպեսզի հակառակորդը հնարավորինս արագ այդ 2 ուղություններով հասնի իր նպատակին։ Բոլոր փաստերը գալիս այդ ընդհանուր մոզաիկայի մեջ տեղավորվում են, եւ այդ ընդհանուր ողբերգական պատկերը կարծես թե ստեղծվում է։ Օրինակ, բոլորի համար ակնհայտ է, որ այդ հակահարձակումը, որը ինչ որ պահի պետք է լիներ, բայց չպետք է լիներ հենց այդ պահին, հա, ես էլի եմ կրկնում, դատելով բաց աղբյուրներից մենք մի հետևության ենք գալիս, որ ոչ պատ է պահի հապճեպ կազմակերպվել է այնպիսի գործողություն, որի արդյունքում բանակի ողնաշարը կոտրվել է։ Երբ պետք էր այդ հակահարձակողական գործողությունը իրականացնել, երբ որ պաշտպանության որոշակի էշելոնում, հա, բանակային բնագծերում, մոտակա թիկունքում հակառակորդի հարձակողական թափը կոտրվեր, նրա ռեսուրսները սպառման եզրին լինեին, ապա նոր միայն հակահարձակման դիմելով մեր ուժերը, նաև ռեզերվների կիրառմամբ, վերականգնեին պետական սահմանը ու մարտական գործողությունները տեղափոխին հակառակորդի տարածք։ Այսինքն, ուղղակի շատ արագ ամփոփեմ, որ դատելով բաց աղբյուրներում առկա տեղեկություններից, գալիս ենք այն հետևության, որ արվել է ամեն ինչ, որ բանակը պարտության մատնելով Արցախը հանձնվի թշնամուն։ Պարոն Ջամալյան, ըստ ձեզ, բոլորն էր ակնհայտ, որ մենք այլևս չեն կարողանում դիմադրել, մենք գիտենք, որ թշնամու բանակում կռվում էին ոչ միայն ադրբեջանցիներ, այլ նաև վարձու ահաբեկիչներ, և դա այլևս հանրահայտ փաստ է։ Գիտեք ինչ, բոլորներս ձեզ արդեն իսկ հա հաշվի առնելով, այ դուք շատ ճիշտ նշեցիք, բաց աղբյուրների տեղեկատվությունը, ակնհայտ, որ մենք գնում ենք դեպի պարտություն։ Տեսեք, ես մինչև հոկտեմբերի 12-ը եղել եմ Արցախում։ Առաջնագծին շատ մոտ, առաջնագծում չեմ եղել, բայց առաջնագծին շատ մոտ։ Հետո վերադարձել եմ Երևան ու արդեն դատելով բաց աղբյուրներից, օրինակ ինձ համար մոտավորապես հոկտեմբերի կեսերին ակնհայտ դարձավ, որ մեր վիճակը այդքան էլ լավ չի, երբ ջրականի մատույցներից մեր զինված ուժերը, թե հիմա դա մեր զինված ուժերից այնտեղ ստորաբաժանումներ կային, թե չէ, թե դա պաշտպանության բանակի ստորաբաժանումներն էին, այնուամենայնիվ ջրականի մատույցներից շատ մեծ տարածությամբ, հա, նահանջ կատարվեց դեպի Խուդաֆերինի ջրամբար, այնտեղից դեպի Կոքսական, այսինքն այդ ամբողջ տարածքը, Արաքսի հովիտը շատ արագ վիճեցին թշնամուն։ Ես դետալների չեմ տիրապետում, բայց մոտավորապես երբ հոկտեմբերի 23-ին կարծեմ Կովսականի մոտ
հայտարարվեց, ադրբեջանական աղբյուրները հայտարարեցին, որ կովսականը արդեն ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ է, արդեն աղետը ուրվագծվեց, բայց այդ ժամանակ ախր ամբողջ ողբերգությունը ինչու՞ է կայանում, այդ ժամանակ երբ իրենք հարձակվում էին դեպի կովսական ու վերցրել էին կովսականը, հարվածի գլխավոր ուղությունը այդ նույն ընթացքում արդեն համարվում էր Շուշին, այսինքն կովսականը, տեսեք, Արաքսի հովիտը, այդ բարդ մարտական խնդիրը արդեն հոկտեմբերի երկրորդ կեսին ադրբեջանի զինված ուժերի համար եղել է երկրորդական ուղություն, հավելյալ ուղություն, կարծես թե, որովհետև հիմնական հարվածի ուղությունը մենք էլի բաց աղբյուրներից դատելով գալիս ենք այն հետևության, որ հիմնական ուղությունը Շուշիտ է եղել Հադրութից, հա, այսինքն ու մենք նաև տեսնում ենք, որ հատուկ նշանակության ուժերն են եղել հարվածային հիմնական բռունցքը ադրբեջանական զինված ուժերի համար, բայց էլի եմ կրկնում, որ անգամ Թուրքիայի բավական մեծ ներգրավվածությամբ, Պակիստանից, այլ երկրներից, ադրբեջանական ուժերից, Իսրայելի գործում մասնակցությամբ, այդ բոլոր գործոնները չէին հանգեցնի ադրբեջանական բանակի հաղթանակին, եթե այստեղ չլիներ Նիկոլ Փաշինյանի վարչակարգը, ռեժիմը, որովհետև այդ բոլոր գործոններին հակազդելու, այդ բոլոր գործոնները չեզոքացնելու ռեսուրսը մեր պետությունը ուներ, եւ ռազմաքաղաքական, եւ հայ-ռուսական դաշինքի ռեսուրսը կարելի էր լիարժեք օգտագործել, այսինքն անգամ երբ մենք ասում ենք, որ մի քանի պետություն է ներգրավված եղել եւ այլ եւ այլն, սրանք գործոններ են, որոնք ադրբեջանական բանակի հաղթանակը չէին կարող երաշխավորել, որովհետև հակազդման ռեսուրսը մենք ունեինք, այդ ռեսուրսը չի բանեցվել, չի կիրառվել, չի օգտագործվել, օրինակ երբ ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնակատարը հայտարարում է, որ իր համար տարօրինակ է, թե ինչու նոյեմբերի առաջին օրերին Նիկոլ Փաշինյանը հապաղում էր ընդունել ռուսական առաջարկը, հիմա մենք ինչ հետևության կանք, կամ դուք հիշում եք Արկադի Կարապետյանի հայտնի տեսաուղերձը, երբ նա շնորհակալություն էր հայտնում, դա կարծեմ հոկտեմբերի վերջն էր, թե նոյեմբերի առաջին օրերը, երբ շնորհակալություն էր հայտնում օգնության համար, քաղցրավենիքի համար, բայց ասում էր, մեզ ուժեր են պետք, եթե չեք օգնում, ասեք մենք մեր անելիքն իմանանք, հետո կա Արայիկ Հարությունյանի ձայնագրությունը, չէ, Ռուսլան Իսրայելյանի հետ, երբ ասում է, որ օգնություն չկա, այսինքն սրանք փաստեր են, որոնք գալիս տեղավորվում են մեկ տրամաբանական շղթայի մեջ, ես առասարակ գտնում եմ, որ այս աղետը, եթե ռազմական տերմինաբանությամբ բնորոշենք, ապա սխալ կլինի սա անվանել ադրբեջանական բանակի հաղթանակ, սա պետք է համարել ադրբեջանական բանակի հաջողություն, որովհետև նա մեր բանակին չի հաղթել, հիմա կմտածեք, բարախաղ է, բայց բարախաղ չէ, ադրբեջանական բանակի հաջողությունն է, սա պայմանավորված Նիկոլ Փաշինյանի շատ, այսպես, ադրբեջանահաճո գործողություններով, հաղթանակը կլիներ այն դեպքում, երբ կազմակերպված ակտիվ պաշտպանության արդյունքում, այնուամենայնիվ, երկրի ռեսուրսը չբավարարվեր հաղթանակի համար եւ մենք ուրեմն պարտվենք, սա ադրբեջանական բանակի հաջողությունն է, որովհետեւ այդ հաջողությունը նրանց ուտեղի վրա մեր այս ապաշնոր, ասեմ, ապազգային, ասեմ, դավաճանական, ասեմ, իշխանությունը մատուցել է, սա է խնդիրը, գիտեք, արվեց ամեն ինչ, հիմա եթե հետահայաց վերլուծություն փորձենք անել, արվեց ամեն ինչ, որպեսզի այս աղետը լինի այնքան զարուրելի, որ հետագայում ոչ ոք բարոյական իրավունք չունենա խոսել հայրենատիրության մասին կամ կորուստը հետ բերելու մասին, այսինքն աղետը լինի այնքան սարսափելի, որ պաշտպանվելու ցանկություն արտահայտելն անգամ ընկալվի իբրև արկածախնդրություն, հա, բայց մենք արդյունքում այդ վիթխարի զոհերը ունենալու արդյունքում խաղաղություն չենք վաստակել, հիմա արդեն Սյունիքն է հարվածի տակ, այսինքն ես ենթադրում եմ, որ ըստ այդ խաղարկված սցենարի պետք էր անել այնպես, որպեսզի աղետը լինի այնքան զարուրելի, որ որևէ մեկի մտքով չանցնի անգամ Արցախը հայապատկան թողնելու գաղափարը բարձրաձայնելու,
որ եթե ինչ-որ մեկը խոսա հայրենատիրության մասին, կորստը հետ բերելու մասին, նրան ուրեմն ծայրահեղականի պիտակը փակցնեն, հա, ինչ-որ մի քիթ քանդող փոխոստնակի շուրթերից հայտարարեն, ասեն, ում երեխու հաշվին եք ուզում անել, հա, այդ ռևանշը, հա, բայց մենք պետք է մի բան հստակ հասկանանք, 5000 զոհերի գնով այս իշխանությունը մեզ կանգնեցրել է ազգային աղետի առջև, նոր պատերազմի առջև, որը չի բացառվում, որ լինի Սյունիքի դարպասներին։ Իդեպ Սյունիքի դարպաս։ Կներեք արագ ավարտեմ, եւ որպիսի մենք ունենանք կենսունակ պետականության հեռանկար, մենք պետք է արագ վերականգնվենք, որպես պետություն արագ զինված ուժերի մարտունակությունը վերականգնենք եւ դաշնակիցների հետ ձեռքի տալով վերականգնենք մեր ուստները, հայրենատիրության գաղափարը, Արցախի դեօկուպացիայի գաղափարը պետք է լինի այն հիմնական գաղափարը, այն կոնցեպտը, որը պետք է մեր պետականության վերակառուցման հիմքում դրվի։ Այլապես մեր պետականությունը այս սահմաններով չունի կենսունակության հեռանկար։ Այսինքն կամ մենք այդ կորցրած հայրենիքը դարձնում ենք հայապատկան, վերատիրանում ենք, ու մեր արժանի տեղն ենք ունենում որպես պետություն համաշխարային ընտանիքում, հա, կամ այս սահմաններով դատապարտված ենք լինում կիսանկախ թուլացած ինչ-որ մի հեռանկարի արդյունքում պետականության կորստի։ Այս սահմաններով հայոց պետականությունը չի կարող լինել կենսունակ, սա ակնհայտ է։ Պարոն Ջամալյան, դուք նշում եք, որ մենք պետք է ժամ առաջ, րոպե առաջ ըստեյության համախմբենք, որպիսի հետ վերադարձնենք մեր տարածները, բայց մենք այսօր տեսնում ենք, ունենք այնինչ ունենք, ունենք ոչ մոբիլիզացված, պարակտված հասարակություն, ունենք մյուս կողմից էլ ունենք Ալիևի ամենօր օրորի ավելի ահագնացող հայտարարությունները, Սյունիքի հետ կապածները ախորժակը ամենօր ամեն վարկյան ավելի է տեսանում մեծանում ըստեյության, պարոն Ջամալյան, ինչ անել ստեղծված իրավիճակում, որովհետև մենք տեսնում ենք, որ Ալիևը ի տարբերություն մեզ, որ մենք այսօր պառակտված ենք ինչ-ինչ պատճառներից ելնելով, Ադրբեջանը, Թուրքիան շարունակում են զինվել, մենք դա տեսնում ենք ակնհայտ, ստեղծված իրավիճակում որքանով է ըստ ձեզ Ալիևի այսպես ախորժակը հնարավոր իրականություն դառնալ դու։ Գիտեք, այստեղ ամեն ինչ միայն Ալիևով պայմանավորելն է սխալ։ Իրականություն է դառնում տասնամյակների թուրանական երազանքը, որը միայն Ալիևի անձով չի կարելի պայմանավորել։ Տասնամյակների խորքից ձևավորված կոնցեպտը Թուրքիան միավորել Ադրբեջանին տարածական հուսալի կապով, ապա դուրս գալ դեպի միջին արևելք, այսօր դառնում է իրականություն։ Ալիևը, Էրդողանը այդ մեծ պրոյեկտի այժմեական դերակատարներն են։ Կհաջողվի նրանց տիրանալ Զանգեզուրին։ Տեսեք, եւ այս պրոյեկտը այսօր դառնում է կարծես թե իրականություն շնորհիվ ընդամենը մի բանի, որովհետեւ այստեղ իշխանության է Նիկոլ Փաշինյանը իր թրքահաճո թրքածածների զանգվածով։ Կհաջողվի թե չէ, այս հարցի պատասխանը շատ հստակ է։ Կմնա Նիկոլ Փաշինյանը իր այս թրքածածների խառնամբոխով իշխանությանը, ուրեմն կհաջողվի։ Չի մնա, կհեռանա ինչ-որ ձևով, ուրեմն մենք մեր մեջ կշտկենք և որպես պետություն, որպես գործոն ռեյոնում մեր տեղն ու դիրքը կվերահաստատենք։ Սա է, իր դիլեմա շատ հստակ է։ Իսկ այն, որ Ալևի ախորժակը մեծ է, տեսեք, Զանգեզուրի միջանցք, մենք տեսեք, որտեղից ինչի ենք հասել։ Մենք 18-ի մայիսի դրությամբ Արցախի պետական սահմանը լեգիտիմ դարձնելու առաջին քայլն արված էր, իդեմս հայտնի Վիեննայի ու Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունների, եւ այդ սահմաններից, որոնք որոշ ժամանակ հետո, իհարկե ոչ շուտ, բայց ինչ որ ժամանակ հետո լեգիտիմ կդառնային, հա, մենք այդ սահմաններից գլորվել հասել ենք Սյունիքի դարպասները, հիմա ակտուալ է դառնում Սյունիքի Զանգեզուրի միջանցք տերմինը, հա,
որը կարծես թե չկա այդ անգամ այդ կապիտուլանտի ստորագրած այդ համաձայնագրում, հա, բայց Սարգեյևը այդ մասին խոսում է։ Մեր փոխարեն դեպքում բանավոր համաձայնություն է եղել, ինչպես ոչինչ չի կարելի բացառել։ Բայց ամեն դեպքում տեսեք, ուր ենք մենք հասել, որ մեր երկրի տարածքում ինչ որ բան կառուցելու համար, հա, մեր թշնամին հրավիրում է առանց մեզ հարցնելու ինչ որ միջազգային գործընկերների իրենց խոսվում է ինչ-որ մի կոմունիկացիայի մասին, միջանցքը ենթադրում է, որ դրա տերը մենք չենք, սա փաստ է։ Այսինքն, սա ինչին է բերելու, սա բերելու է Սյունիքի հայաթափմանը, եթե ճանապարհները բացվում են, թուրքական կապիտալը ներխուժում է Հայաստան, Թուրքիան իր ուրեմն ամբողջ տնտեսական էքսպանսիայի արդյունքում այստեղ նաև ստեղծում է բավական հոծ թուրքական բնակչություն, սպանում է տեղական ամեն ինչի արտադրությունը իր էժան ապրանքը բերելով, լցնելով, հա, արտագաղթը դառնում է սարսափելի մասշտաբների, մի քանի տասնամյակ անց այստեղ հայերը դառնում են փոքրամասնություն։ Դուք կարող եք տեսնել, հետևել Աջարիայի օրինակը, ակնարև է, հա, հստակ է, թե ինչ կարող է լինել թուրքական էքսպանսիայի արդյունքում, այնտեղ, որտեղ թուրքական կապիտալը մտնում է, բայց այնտեղ է մտնում, որտեղ նա ունի ստրատեգիական շահեր։ Այդտեղ, այսինքն, Արցախը տվեցին կռվով, հա, պարտության իմիտացիա ստեղծելով, պարտության տանելով, մնացածը հանձնում են ուղղակի հենց այն տնտեսական էքսպանսիայով։ Եթե մնա Նիկոլ Փաշինյանի իշխանության, այդ սցենարը անխուսափելի է։ Պարոն Ջամալյան, մենք տեսնում ենք, որ Շուշին, չգիտեմ, գրավեց, թե հանձնվեց այնուամենայնիվ դրա պատասխանը կտա ժամանակը։ Դատելով ամեն ինչից հանձնվեց։ Այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ Շուշիում, թեև Շուշին այսօր թշնամու տիրապետության տակ է, բայց մենք տեսնում ենք, որ թշնամին այնտեղ սեփականություն է ոչնչացվում, որքանով է դա այսպես մտնում միջազգային այսպես իրավունքի խախտում, չէ՞, արդյոք, որովհետև նման դեպքերի մենք առհասարակականապես եղել ենք մինչև օրս, գիտենք, մշակութային ժառանգությունը, նրանք ամեն ինչ անում են, ջանք չեն խնայում, որպեսզի ոչնչացնեն, բայց սեփականություն ոչնչացնելու այս իրենց ծրագիրը ինչին է միտված։ Ինչի նկատի ունեք սեփականությունը։ Շուշի տներն են ոչնչացնում մարդկանց, մենք տեսանք, որ տեսանյութ էր հայտնվել համացանցում, որտեղ բարբարոսաբար ոչնչացում են մարդկանց սեփականությունը, տները, հողատարածքները, այլ չեմ խոսում մշակութային ժառանգության մասին։ Սա ինչի մասին է խոսում սա։ Արդյոք նրանք այնքան են այսպես հիմնավորվել, ամրապնդվել, հա, այս մի քանի ամսվա ընթացքում, որ մտածում են, որ այլևս հայի ոտք անգամ այնտեղ չի լինելու։ Երկու տարբերակ կա ըստիս։ Եթե հենց սեփականությունը ոչնչացնելու դիրքերից նայենք, հա, մեկն այն է, որ փորձում են վերակառուցել լրիվ թուրքական դիմագից տալ եւ ամեն հայկականը փորձում են ոչնչացնել, մեծ կա նաեւ այլ տեսակ, այդ որ ըստ ամենայնի դատելով, որ Հայաստանում ռազմաքաղաքական զարգացումները կարող են ի վնաս իրենց զարգանալ, հա, եւ իրենց համաճիկը կարող է վերջո հեռացվել, իսկ ցանկացած այլ պետականակենտրոն իշխանության պարագայում Շուշին անխուսափելիորեն մերնել լինելու, իրենք ուղղակի փորձում են մաքսիմալ վնաս հասցնել։ Ըստ ձեզ ո՞ր տարբերակն է ավելի մոտ այս պահին, հաշվի առնելով իրադարձությունները։ Ըստ իս երկրորդը, իհարկե, թուրքերը կանեն ամեն ինչ հնարավորն ու անհնարինը Շուշին պահելու համար, այնպես չի, որ սկուտերի վրա մատուցելու են, բայց ուղղակի չեմ բացառում, որ իրենք նաև հասկանում են, որ այդ երանելի իրավիճակը, երբ իրենց հաջողվեց անհայրենիք մի զանգված բերել իշխանության, իսկ Ալիևը խոստովանել է, ասել է, որ իրենք մասնակցություն են ունեցել 18 թվականի հեղափոխական պրոցեսներին, բացահայտ ասել է, հիմա ինչպես, ինչ սխեմայով է մասնակցել, սա հետագայում քննությունը կարծում եմ պետք է ցույց տա, բայց իրենք հասկանում են, որ այդ երանելի ժամանակները մոտենում են ավարտին, որովհետև այստեղ իրենց խամաճիկը օրստորե կորցնում է իր հանրային աջակցությունը, եւ հասկանում են, որ այն ուժերը, որոնք պետք է փոխարինեն այս խամաճիկին, բոլորովին այլ քաղաքականություն են վարելու, պետականակենտրոն քաղաքականություն են վարելու, եւ այս պարագայում չի բացառվում, որ իրենք Շուշին կորցնեն, իսկ ես վստահ եմ, որ ոչ միայն Շուշին են կորցնելու, առավել քան վստահ եմ։ Տեսեք, այս իրավիճակը
այսպիսի տեսք, հա, ռազմագործողությունների ավարտի ոչ միայն մեզ համար է աղետաբեր, աղետաբերը նաև մեր ստրատեգիական դաշնակից Ռուսաստանի և բարեկամ Իրանի համար, որովհետև աներևակայելի է, որ Արաքսի հովիտը լինի թրքապատկան այնտեղ միջազգային, իսկ ավելի ճիշտ Թուրքիայի կողմից ուղղորդվող ահաբեկչական խմբավորումներ տեղակայվեն, հա, որոնք պետք է իրենց հետագա գործունեությունը ծավալեն Ռուսաստանի հարավում և Իրանի հյուսիսում, և այդ հեռանկարի հետ համակերպվեն մեր դաշնակիցն ու մեր բարեկամը։ Հասկանում եք, այն, որ ՀԱՊԿ նախագահը բոլորովին վերջերս արդեն ռազմագործողություններից հետո հայտարարեց, ասեց, որ ՀԱՊԿ-ի ներկայությունը Արցախում անթույլատրելի է, այս ամենը պատահական չէ, այսինքն շատ հստակ է, որ մեր բարեկամ Իրանը և դաշնակից Ռուսաստանը մտահոգված են այսպիսի, ուրեմն, սցենարով։ Ի վերջո, արտգործնախարարը Իրանի գալիս է Հայաստան, հայտարարում է, ասում է, իրենց կարմիր գիծը Հայաստանի տարածքային ամբողջականությունն է։ Հասկանում եք, այսինքն այս սցենարը աղետաբեր է ոչ միայն մեզ համար, և եթե այդ գործոնները առկա են, որոնք կարող էին, նախ եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, պարզապես կարող էին կանխել պատերազմը, անգամ եթե սկսվեր, կարող էին բերել մեր հաղթանակին, իսկ ասում եմ, նպաստավոր աշխարհակահական պայմաններ, այն որ Թուրքիայի ներգրավվածությունը Անդրկովկասում հարված էր հասցնում դաշնակից Ռուսաստանի շահերին և բարեկամ Իրանին, մենք կարող էինք այդ հանգամանքը, իսկ իրավապ պայմանագրային բազան կար հայ-ռուսական դաշինքի հիմքում ընկած, չէ՞, լիարժեք օգտագործելով այդ իրավապ պայմանագրային բազան հաղթել, ուղղակի հաղթել։ Մենք դա չենք կարել, բայց այդ գործոնները հիմա էլ են առկա։ Եվ այդ գործոնները, որոնք կարող էին նպաստել հաղթանակի, հիմա էլ են առկա, առկա են լինելու տեսանելի հեռանկարում, և նոր հաղթանակի գրավականներից մեկն են լինելու մեր։ Պարոն Ջամալյան, գիտեք, որ ստեղծվել է ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ միասին շարժում, որի համահիմնադիրներից է նաև Սիմկուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը։ Տեղյակ եք այդ շարժման մասին, թե ոչ, և ձեր տեսլական այդ շարժման հետ կապված։ Ոչ միայն տեղյակ եմ, այլև համարում եմ, որ ստեղծված իրավիճակում, երբ մենք ոտքի կանգնելու խնդիր ունենք, երբ մեր ազգային պետական շահը ստրատեգիական հեռանկարում համընկնում է դաշնակից Ռուսաստանի շահերին, սա այն պլատֆորմն է, որը թույլ կտա մեզ արագ ոտքի կանգնել, արագ վերականգնել բանակի մարտունակությունը, արագ մեր ողնաշարը մեջքը շտկել, այսինքն ինտեգրացիայի նոր, որակապես նոր մակարդակը, հիմա դա ինչ տեսք ունենա, ինչ տեսք կստանա, սա այլ հարց է, բայց ավելի խորը ինտեգրացիան, սա այն հեռանկարն է, որը մեզ կարող է այս անդունդից հանել։ Հիմա տեսեք, ընտրությունը երկուսն է, Հայաստանում մեծ ներդրումներ կարող են անել հիմա ընդամենը երկու պետություն, երկուսն էլ իրենց շահերից ելնելով, մեկի շահերը մեզ հետ լիուլի համապատասխանում է, մյուսը հակասում է արմատապես, մեկը Թուրքիան է, որը այս թրքահաճո իշխանության պարագայում պատրաստ է լինելու մեծ ներդրումներ կատարել Հայաստանում, որպիսի սպանի տեղական արտադրությունը ամեն ինչի, որպիսի այստեղ արտադրություն դնելով, բիզնես դնելով, դրա անվանտակ բնակչություն բերելով դեմոգրաֆիա փոխի, տնտեսապես թուլացնի Հայաստանը սարքի կախյալ պետություն Թուրքիայի և ի վերջո անի այնպես, որ այստեղ հայերը դառնան փոքրամասնություն, այսինքն մի դեպքում մենք ունենք ներդրումներ, որի վեկտորը ահա այդպիսին է, քաղաքական ենթատեքստով ներդրումներ, արդյունքը, որ պետք է լինի վիլայեթացումը, Էրմենիստանի պրոյեկտը, հա, մյուս կողմից կա ստրատեգիական դաշնակից Ռուսաստանը, որը նույնպես պատրաստ է մեծ ներդրումների, բայց մի բանի համար, որ այստեղ տեսնի հուսալի ուժեղ դաշնակից սուբյեկտայնություն ունեցող Հայաստան, որը կարող է, ուրեմն, այդ ընդհանուր դաշինքի կոնտեքստում նաև պատվար հանդիսանալ
Ռուսաստանի հարավային ուղությամբ սպառնացող վտանգները չեզոքացնելու առումով, իսկ այդ վտանգները, որոնք սպառնում են Ռուսաստանին հարավային ուղությամբ, սպառնում են մեր գոյությանը առհասարակ, այսինքն մի դեպքում մենք ունենք պետականությունը թուլացնելու, զրոյացնելու ուղված ներդրումներ թուրքական։ Մի դեպքում մենք ունենք ներդրումների հեռանկար, որի արդյունքում պետությունը ոտքի է կանգնելու, հայոց պետականությունը ուժեղանալու է, մենք վերածվելու ենք սուբյեկտի, և ես վստահ եմ, որ այդ նոր հնարավոր ուրեմն ինտեգրացիոն պրոցեսների արդյունքում նաև մենք ցանկալի պատկեր կունենանք արցախյան թատերաբեմում, մեր հայրենիքը մենք պետք է ազատագրենք, և սա փաստ է, և այդ հեռանկարը ձեռնտու է, շահեկան է ու կենսականորեն կարևոր է ոչ միայն մեզ համար, նաև մեր դաշնակիցների համար։ Պարոն Ջամալյան, ամփոփելով մեր զրույցը, առկա իրավիճակում լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգ թեկուզ հենց Սյունիքի սահմաններում տեսնում եք, թե ոչ։ Դե տեսեք, հիմա փաստն այն է, որ մեր անվտանգության թիվ 1 երաշխավորը Ռուսաստանն է, խաղաղապահ առաքելությամբ Արցախում և որոշակի ուրեմն ուժերի միջոցների ներգրավմամբ նաև Սյունիքում առհասարակ ադրբեջանի հետ սահմաններին։ Այն հիմա այդպիսի իրավիճակ ունենք, և եթե թուրք-ադրբեջանական տանդեմը դեռևս չի դիմում ավելի կտրուկ գործողությունները, ուղղակի շատ հստակորեն հասկանում եմ, որ այս պարագայում ինքը ուղղակի արդեն բախվելու է ոչ միայն հայոց բանակի, այլև Ռուսաստանի հակազդեցությանը։ Իհարկե, երբ քո երկրի ղեկավարությունը անում է ամեն ինչ, որպեսզի նաև քո ստրատեգիական դաշնակցի քայլերը սահմանափակված լինեն, որպեսզի նա չկարողանա լիարժեքորեն ներգրավվել դաշնակից Հայաստանի պաշտպանության գործին, սա իհարկե գործը դժվարացնում է, բայց այնուամենայնիվ այսօր մենք ունենք անվտանգության 1 երաշխիք, ցավոք, հա, մենք թուլացած ենք այնքան, որ մեր սահմանները պաշտպանում են մեր դաշնակիցները, և այս պարագայում լայնածավալ ռազմագործողությունների վերսկսումը առաջիկա մոտակա հեռանկարում գուցե չէ, բայց հավանականությունը փոքր եմ համարում, բայց որ մենք, եթե այս իշխանությունը վերարտադրվեց, շարունակեց մնալ, գալու ենք, հանգելու ենք մի այնպիսի սցենարի, երբ թրքասիրության քարոզը, երբ Թուրքիայի հետ մերձենալու քաղաքականությունը այնքան ավելի խորանա, որ ինչ-որ պահից հետո ռուսական ուժերը Հայաստանից դուրս բերելու հարց դրվի, այդ պարագայում մենք նկատի ունենք, որ թուրանական այդ ծրագիրը կյանքի կոչվի։ Թուրանական ծրագիրը արդեն հիմա կյանքի է կոչվում, և այստեղ ասեմ ձեզ, որ ամենալրջագույն ներդրումն ունեն ոչ թե Էրդողանն ու Ալիևը, այլ հենց Նիկոլ Փաշինյանը, այսինքն իհարկե նա որպես խամաճիկ է այս երկու ուժերի ձեռքին գործում է իշայրենց, բայց եթե մեկ այլ գործիչ լիներ Հայաստանում իշխանության ղեկիներ, թուրանական ծրագիրը հեռանկար չէր ունենա, որը պատերազմ ուղղակի չէր սկսվի, հա։ Հիմա տեսեք, երբ ասում ենք հարվաճառը հայկական չի, հետո անմեղսունակ դեմքով ասում են, բայց իմ խոսքից այդպիսի բանով կարող է ենթադրել, սա պատահական չի արվում, մարդկանց ընկալումներում սպանում են հայրենատիրության գաղափարը։ Շատ կարևոր ու վտանգավոր մի բան, հակառուսականության վարձու քարոշչությունն է հիմա ինտենսիվ թափավակում, որովհետև որպիսի Թուրքիայի հետ քիրվայության գաղափարը, Էրմենիստանի գաղափարը կյանքի կոչվի, պետք է չեզոքացվի ռուսական ներկայությունը Հայաստանում, իսկ որպիսի դա տեղի ունենա, պետք է հանրային ընկալումներում ներմուծել, մարդկանց ուղղակի հիմարացնել այնքան, թե ռուսը ավելի մեծ թշնամի է, քան թուրքը, իսկ այդ քարոշչությունը տարվում է սորոսական շրջանակների կողմից, այսինքն մեր ժողովուրդը ուղղակի պետք է կարողանա սթափ գիտակցել, հասկանալ իրեն ուր են տանում, հա, մեր հեռանկարը երկուսը կարող է լինել, կամ Էրմենիստանի հեռանկարը, որտեղ մենք ոչ թե Սյունիքն ենք կորցնելու, այլ ամեն ինչ ենք կորցնելու մի քանի տասնամյակի այդ ժամանակային ինտերվալում, կամ հայ-ռուսական դաշինքը և արդյունքում պետության վերակառուցումը, պետության հզորացումը և մեր բնական սահմանների վերականգնումը, որից հետո մենք կլինենք իհարկե արդեն գործոն ռեգիոնում։
Այսինքն Ռուսաստանի հետ ինտեգրացիայի հերանակարը ոչ թե սպանելու է մեր սուբյեկտայնությունն ու ինքնիշխանությունը, ինչը հետևողականորեն այդ վարձուլական ռուսական այո կենտրոնները այստեղ ներմուծել, այլ ընդհակառակը, որովհետև եկեք անկեղծ լինենք, որ վերջին տասնամյակներում անկախության առաջին պահից սկսած այնպես է հանգամանքները դասավորվել, որ մեր անկախության երաշխավորը հենց Ռուսաստանն է եղել, եւ անվտանգային առումով, եւ տնտեսական առումով հացահատիկը էժան չլիներ, եթե գազը էժան չլիներ, եթե այստեղ ռազմամթերքը էժան կամ ծրիչ տային, անկախությունից շատ բան չէր մնա։ Իսկ Ռուսաստանը ոչ թե սուբյեկտայնությունը ոչնչացնող, այլ ուժեղացնող գործոն է, եւ այլ ընտրանքային ճանապարհը դաշինքը ուրեմն ամրապնդելն է եւ հայրենիքի վերատիրանալը նաեւ այդ հերանակարում։ Շնորհակալություն ցես պարանջանալյան հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։